the trunk. Horek, մյուսական մենք քաղաքոր ձեր խաղերով մարդկաց մնաց չտաք։ Արգելի, սա քաղաքական խաղ չի, սա օրակարգային հարց է։ Բարև ձեզ։ Չի տալիս ինձ։ Մեր միսիան դեռ չի ավարտվել։ Շուտ խոստովանի, ով է անընդհատ գնդակը գցում մեր բնակարան։ Ռոման ջուրը պրծա։ Խոսքով ամեն ինչ անում ես, ախպեր, այդ գնդակը վեկալում ես, գալիս ես ներքև։ Արա, դու ես տշե այդ գնդակը, այդ ոնց մնաց իմ վրա այդ հալխնդրել է։ Ես ինչ եք փակել։ Գնդակը գցեցիք, եկավ ուղիղ Ալինային ոտքերի տակ։ Հավասարակը շրությունը կորցրեց, ընկավ ու գլուխը խփեց այդ սեղանի անկյունին։ Instagram, այսօր, Armenia TV-ի եթերում։